Սա Եվրոպայի ամենամեծ ատոմակայանի մոտ է։ Ռուսաստանը շարունակում է ահազանգել, որ ուկրաինացիները ամեն օր փորձում են պայթեցնել ատոմակայանը ու դրանում մեղադրել ռուսներին, որոնք կայանը հսկում են արդեն կես տարի։ Այսօր ուկրաինական 60 հոգանոց դիվերսիոն խումբը 7 մոտորանավակներով փորձել է մտնել ատոմակայանի տարածք, հատելով շփման գիծ դարձած Դնեպր գետը։ Ռուսները հայտնում են, որ դիվերսանտներին հայտնաբերել են օդեն բարձրացրել ուղաթիռներ ու ոչնչացրել։ Ուկրաինան հերքում է պնդելով, որ ռուսներն ամեն ինչ անում են մագատեի առաքելությունը տապալելու համար։ Հույս ունեմ, որ ՄԱԳԱՏԵ-ի առաքելությունը կկարողանա սկսել իր աշխատանքը։ Իրավիճակը մնում է պայթյունավտանգ։ Օկուպանտներն ատոմակայանից չեն հեռանում, շարունակում են հրթիռակոծումները։ Ատոմակայանի տարածքից չեն հեռացնում իրենց սպառազինությունը։ ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարի 14 հոգանոց պատվիրակությունը հասել է Զապորոժիա։ Ռուսները պնդում են, որ ապահովելու են անվտանգությունը, և հենց Ուկրաինան է ամեն ինչ անում առաքելությունը տապալելու համար։ Ռուսաստանն ու Դաշնակից զորքերը տվել են անվտանգության երաշխիքներ։ Տեղում բոլոր քայլերն արվելու են անվտանգությունն ապահովելու համար, բայց ընդգծում եմ, որ ուկրաինական ռեժիմը խելագար է, և ես ոչինչ չեմ բացառում։ ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարը բացատրում է, որ իր համար միևնույնն է, թե ով է փորձում կրակել ատոմակայանի ուղղությամբ, ինքը եկել է դա թույլ չտալու։ Իմ առաքելությունը տեխնիկական է, սա միջուկային աղետը կանխելու առաքելություն է, Եվրոպայի ամենամեծ ատոմակայանի անվտանգությունն ապահովելու առաքելություն է։ ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարը հույս ունի ատոմակայանի մոտ տեղակայել մշտական առաքելություն։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։